Տիեզերքը մեծ պայթյունից հետո մինչև հիմա շարունակվում է ընդարձակվել, կան մի քանի վարկածներ, թե ինչ տեսք ունի ընդարձակումը։ Առաջինը տորուսի վարկածն է, որը համարվում է անընդհատ կրկնվող համակարգ։ Այն էլեկտրամագնիսական դաշտ է և բոլոր նյութական մարմինները իրենց էներգիաները լիցքավորում են տորուս համակարգի միջոցով։ Քանի որ մեր տիեզերքում ամեն ինչ պտտվում է, մեծ հավանականությամբ այս վարկածն է համարվում իրականությանը մոտ։ Երկրորդ վարկածը այն է, որ տիեզերքը կետից դարձել է հսկայական ամբողջություն, և հնարավոր է որոշ ժամանակ անց սեղմվի և դառնա փոքրիկ կետ, և նորից լինի մեծ պայթյուն, ու այդպես շարունակվի ցիկլի ընթացքը։ Սակայն կա ևս մեկ վարկած։ Ենթադրաբար այն միգուցե գտնվում է հավերժական ընդարձակման մեջ, որը չի դադարում իր սփռված տարածումը սև դատարկության մեջ։ Եկեք մի թվի օգնությամբ հասկանանք իրականությունը։ Հետաքրքիր բացահայտում է արել Ստանիսլավ Ուլմը։ Նա շախմատային ցանցի վրա գրում է պի թվին շարունակող թվերի շարքը, որոնք չեն բաժանվում որևէ այլ թվի, բացի իրենցից և մեկից։ Իր համար եղավ հասկանալի, որ պարզ թվերը դասավորվում են զարմանալի օրինաչափություններով։ Ուլմը ստեղծում է նույն ցանցը, բայց արդեն բաղկացած 90 միլիոն թվերից։ Համակարգիչը պարզ թվերին պատկերում է պարուրաձև տեսք, որտեղ պի թիվը փաստում է, որ մենք ապրում ենք ցիկլիկ իրականության մեջ։